Դերասան Գոր Հակոբյանի կինը բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում, կարելի է վստահորեն ասել, որ վերջինս չեզիջում ամուսնուն իր հայտնիությամբ։ Նա իրեն համարում է ինֆլուենսեր, քանի որ գովազդների անում մասնակցում տարբեր միջոցառումների։ Նա նաև հրապարակումներ է անում իրենց առօրյայից։ Հրուշն այս անգամ սթորիների միջոցով ցույց է տվել, թե ինչպես են տղաները ու բորկա անում։ Հրուշը, սակայն, իր խոսքում ծաղրել է նրանց. «Հնդիկ երեխեքի եմ վարձել, որ մեր պատուհանները լվանան», այսպես է ասել դերասանի կինը։ Ապա տղաները նշել են, որ իրենք պատուհանները լվանում են 500 դրամով։ Հրուշն էլ հավելել է, որ ինքը պատրաստ է վճարել այդքան գումար։ Հավելենք, որ դերասան Գոր Հակոբյանն ու Հրուշ Մնոյանը 3 որդի ունեն, նրանց ամենափոքր որդին շուտով կդառնա 1 տարեկան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։